Բաղրամյան 50A հասցեում իր դռներն է բացել իրավական, ֆինանսական եւ արբիտրաժային լուծումների ձեր ամենահմուտ գործընկերը։ Թեպետ կազմակերպությունը նոր է, բայց աշխատակիցներն այդ ոլորտում հմուտ մասնագետներ են։ Մեր ընկերությունը իրավաբանական ծառայություններ է մատուցում իրավունքի բոլոր ճյուղերում, ինչպես նաև մատուցում ենք հաշվապահական հաշվառման ծառայություններ։ Եվ այդ նպատակով ընկերությունում աշխատում են, ինչպես նաև համագործակցում ենք ոլորտի առաջատար մասնագետների հետ։ Ես սովորել եմ Երևանի պետական համալսարանի բակալավրում, իրավագիտության ֆակուլտետում, այնուհետև ավարտել եմ նաև նույն համալսարանի մագիստրատուրան, բիզնես իրավունք և միջազգային արբիտրաժ մասնագիտացմամբ։ Այժմ Երևանի պետական համալսարանի ասպիրանտ եմ, մասնավոր իրավունք մասնագիտացմամբ։ Ունեմ շուրջ 5 տարվա աշխատանքային փորձ, մասնագիտացել եմ քաղաքացիական, վարչական, աշխատանքային և սնանկության իրավունքի ոլորտներում։ Legal and Tax կազմակերպությունը Հայաստանի Հանրապետությունում գործող այն քիչ թվով կազմակերպություններից է, որը մատուցում է ինչպես իրավաբանական, այնպես էլ հաշվապահական ծառայություններ։ Գաղափարը այս ծառայությունները համալիր բնույթով մատուցելու նպատակն այն է, որպեսզի մեր հաճախորդների համար ապահովենք իրենց և իրավաբանական և հաշվապահական խնդիրների այնպիսի լուծումներ, որոնք հետագայում չեն հանգեցնի նոր խնդիրների։ Այսինքն, եթե, օրինակ, լինում են դեպքեր, երբ հաշվապահը որևէ հաշվապահական խնդրի լուծում տալով, չլինելով մասնագիտությամբ իրավաբան և չտիրապետելով իրավաբանության նրբություններին, թույլ է տալիս սխալներ, որոնք թեև այդ պահին լուծում են ընկերության հաճախորդի առջև դրված հաշվապահական խնդիրը, սակայն իրավաբանական խնդիրներ են առաջացնում հետագայում։ Նույնը նաև հակառակը, երբ որ իրավաբանն է որևէ խնդիր փորձում լուծել, սակայն չլինելով մասնագիտությամբ հաշվապահ, հաշվապահական խնդիր է բաց թողում է թույլ տալիս, որը հետագայում արդեն լուրջ խնդիրներ կարող է առաջացնել, այդ թվում նաև հարկային մարմինների հետ հարաբերություններում։ Ընկերությունը իրավաբանական ծառայություններ մատուցում է իրավունքի բոլոր ճյուղերում։ Եթե փորձեմ թվեմ հիմնական ծառայությունները, ապա հիմնականում մատուցում ենք ծառայություններ կորպորատիվ իրավունքի ոլորտում։ Մասնավորապես ինչ է իրենց ենթադրում, աջակցում ենք մեր հաճախորդներին հիմնադրել իրավաբանական անձ, խորհրդատվություն ենք տրամադրում իրավաբանական անձի կազմակերպական իրավական ձևի ընտրության հարցում, մշակում ենք այդ իրավաբանական անձի հիմնադիր փաստաթղթերը, ձևավորում ենք կառավարման մարմինները, տարանջատում ենք դրանց լիազորությունները։ Մշակում ենք կորպորատիվ կառավարման հետ կապված հարաբերությունները կարգավորող ներքին իրավական ակտերը, ինչպես նաև ներկայացնում ենք ընկերությունը վերջիններիս գործընկերների հետ հարաբերություններում։ Չնայած նրան, որ շուկայում առկա են նմանօրինակ կազմակերպություններ, սակայն պետք է նշեմ, որ պահանջարկն է ծնում առաջարկ։ Եվ այս համատեքստում վստահորեն կարող եմ նշել, որ մեր ընկերությունը ունի ասելիք։